1915 թվական հայոց ցեղասպանություն պատմության մեջ բորարյամբ ներկվեց պայքար, որ միտված էր ոչնչացնելուն։ Երիտթուրքերի միակ նպատակն էր Հայաստանը թողնել առանց հայի։ Առաջին թիրախն էլ մտավորականներն էին։ Գրիգոր Զոհրաբի դեմ կազմակերպված դավադրության տեսարանը Գյումրու թիվ 19 դպրոցի սաներն են ներկայացնում։ Դպրոցի երկրորդ հարկում էլ Հովանես Թումանյանն է, ազգի կողքին է ամենաօրհասական պահին։ Ու վերկացա ես, որ մեր հայրենի օրենքովը հին, վերջին հանգիստ կարդամ իմ ազգի անբախտ զոհերին, որ շեն ու քաղաք, որ սար ու հովիտ, ծովից մինչև ծով, մարած են, մեռած, փռված ու ցրված հազար-հազարով։ Պայքար, պայքար ու նորից պայքար։ Այդպիսին է հայի ուղին, քարքարոտ ու բիրտ, 15 թվականից մինչ Սարդարապատի հերոսամարտ, հայը նոր պայքար է սկսելու արդեն պետականության հաստատման համար։ Խփեք զանգերը և դուք էլ զինվեք, կազմեցեք գնդեր մահապարտների, հուտացեք դաշտը նորավարայրի, աստված ընտարաջ, գնաք արեքին, հիշիր Վարդանանց Խևոն Ջերեցին, Իզեն ժողովուրդ և ամեն անհատ, բոլոր նախդիր, դեպ Սարդարապատ։ Ասենք, որ տեր ենք մեր սասնատանդ ու սասնատատին։ Ազգ բանակ եկեղեցի, երամիասնությունն էր, որ հային նորից մարտի դաշտ մղեց։ 100 տարի առաջ հայ ժողովրդի կռիվը կրկին փառքով պսակվեց։ Որպես Հայաստանի մայրաքաղաքի սիմվորական հրամանատար, ես Արշավի Շահ Խաթունիս ողջունում եմ ձեր քալուստը։ Ես անսահման երջանիկ եմ, որ տարերից հետո առաջին սպան եմ, ով խոնարհեցնում է իր սուրը իր կառավարության առջև։ Կարենալու համար ապրիլ այսուհետև օդի, ջուրի, հացի նման մենք պետք ունենք հպարտության։ Մենք պետք ունենք, որ մեր անունը սավառնաթև երկրերգիր թռչի։ Երթա Գյումրու թիվ 19 դպրոցում բացվեց Սարդարապատի հաղթանակը հավերժացնող հուշակոթող։ Աշակերտները ևս մեկ անգամ ապացուցեցին, որ հայ ազգի արժանի զավակներն են։ Նրանց ոգին անկոտրում է շնորհիվ մանկավարժական հանրույթի, որոնք առաջնայինը համարում են երեխայի հայրենասիրական դաստիարակությունն ու հայրենանվեր գործունեությունը։ Չանացեք շուրջը որդի թուրքեր, արգելեն նրանց, որ չծաղրեն ձեր մեծ-մեծ գաղափարները։ Փորձեք կործանել այս ազգը, տեսեք կկարողանաք։ Թուրքը նույնն է, մեր ծանոթը, հողը մերն է, տեղ կկանգնեն։ Գիտեք թուրքեր, մենք հզոր ենք, եղել ենք, կանք ու կլինեն։ Ապրիլյան Քարորյան եկավ ապացուցելու, որ հայի պայքարող ու ազատատենչները կեսունակ է դերևս։ Նորօրյա սերունդն էլ ամեն օր ապացուցում է, որ հայ ժողովրդի արժանի զավակն է։ Մենք գոյատևեր ենք շնորի մեր պասկի, թապածայրյունի զոհաց կյանքերի, ուշեղ ենք, ապարդ ենք, կրբող ենք,
Բայց հաղթել գիտենք նաև սիրելով։ Այն, որ խոսեց հայի հարատևության գենը և մեր համախմբվելու կարողությունը, այն, ինչ արեցին հայերը այդ օրերին, անզուգական է, որովհետև մենք իսկապես, ինչպես մեր միջոցառման խորագիրն է, մեկ տար առաջ արդեն անմահացել ենք։ Շնորհավորում եմ բոլորիս Մայիսյան հերոսամարտերի, առաջին հանրապետության հիմնադրման 100-ամյակի արդիվ։ Ցանկանում եմ, որ մեր հետագա սերունդները այս գեղեցիկ տոնը դիմավորեն ավելի արժանապատիվ և ավելի հպարտ Հայաստանում։ Երեխեք ջան, դուք էլ շատ լավ եք ապրել, շատ շնորհակալություն նաև կազմակերպիչներին։